Հանրային մի շարք վայրեր հունվարի 22-ից կփակվեն չպատվաստված քաղաքացիների առջև։ Որոշումը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանն է։ Քաղաքացիներն այդ օրվանից կարող են այցելել հանրային սննդի օբյեկտներ, հյուրանոց, մարզասրահ, գրադարան ու մշակութային վայրեր միայն COVID-ի դեմ պատվաստումը հաստատող սերտիֆիկատ կամ ՊՇՌ թարմ թեստի բացասական պատասխան ներկայացնելու դեպքում։ Երևանի Հովհաննես Թումանյանի անվան տեխնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանի կարծիքով այս օրենքը պետք է նախ քննարկվեր շահագրգիռ կողմերի հետ։ Չի քննարկվել, դրա համար էլ որոշակի կիսատություն կա։ Նրա դիտարկմամբ մշակութային օջախներ մուտքը սահմանափակելով և մեծ հնարավորություն տալով խանութներին, հասարակական տրանսպորտին մի մեծ դիսբալանս է առաջանում։ Յուրաքանչյուր քաղաքացի լավագույն դեպքում տարին 1-2 անգամ է այցելում մշակութային վայրեր, բայց տրանսպորտ նստում է ամեն օր, ասում է Բաբայանը։ Բացարձակապես պարզ են մեխանիզմները, որով դա արվելու է։ Յուրաքանչյուրին ստուգել QR կոդի ինչ տևողություն է դա, ինչպես դա պետք է ստուգվի, ինչ գործիքով դա պետք է ստուգվի, ինչպես պետք է հայտնաբերենք, ասենք թե կեղծ, տվյալները։ Սա շատ մեծ պրոցես է, եթե մենք ամեն մի հանդիսականի համար ծախսենք մոտավորապես կես րոպե, ասենք, թող 20 վայրկյան լինի։ Մեր թատրոնի պարագան դա 300 հոգի է, պատկերացրեք Սունդուկյանի անվան թատրոնը, պատկերացրեք Պարոնյանի անվան թատրոնը, Սպենդիարյանի անվան թատրոնը, մեծ թատրոնների մասին է խոսքը, թատրոնները պարզապես կանգ կառնեն ու չեն կարողանա ներկայացումներ խաղալ։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը դեռ նախորդ տարվա նոյեմբերին էր հայտարարել, որ 2022-ի հունվարի 1-ից սահմանափակվելու է չպատվաստված կամ ՊՇՌ թարմ թեստ չունեցող անձանց մուտքը հանրային սննդի օբյեկտներ և մշակութային կենտրոններ։ Նախարարի այս հայտարարությունից հետո նոր հայտարարություն չեղավ այն մասին, որ հրամանի ուժի մեջ մտնելու ժամկետը երկարաձգվելու է։ Ռուբեն Բաբայանը պնդում է, որ հենց այս անճշտության պատճառով էլ բազմաթիվ թատրոններում կտրուկ կերպով նվազեց հանդիսատեսի քանակը, արդյունքում էլ ֆինանսական կորուստներ եղան։ 2021 թվականի հունվարի առաջին 10-օրյակի համեմատ այս տարի նույն ժամանակահատվածում տիկնիկային թատրոնը 5 միլիոն դրամի վնաս է կրել։ Այդ գումարներով թատրոնը կարողանում է վճարել աշխատավարձ, կոմունալ վարձեր, բեմադրական ծախսեր անել, նոր տեխնիկա ձեռք բերել։ Սա նշանակում է, փոխվելու են թատրոնի պլանները, ամենայն դեպս պետք է փոխվեն։ Թատրոնի ղեկավարությունը դիմել է առողջապահության նախարարություն, հույսով, որ հաշվի կառնեն իրենց մտահոգությունները, բայց հույսերը չեն արդարացել։ Ինչպես են կանելու այն տոմսերի հետ, որոնք հետ են վերադարձվելու։ Դրա կարգը չկա, դրա ձևը չկա, առավել ևս, որ տոմսերի մի մասը վաճառվում է օնլայն միջնորդների միջոցով։ Ինչպես են կանելու, քանի որ այս օրենքը չի տարածվում մինչև 18 տարեկան երեխաների վրա, բայց երեխաները գալիս են ծնողների հետ, վերադարձնելու ենք տոմսը և երեխային թատրոնի թողարկելու ենք հետ, չտալով հնարավորություն դիտել ներկայացում, մենք պատկերացնում ենք, թե ինչ հոգեբանական տրավմա են ստանալու այդ փոքրիկ հանդիսականները։ Մշակութային օջախներից ոչ պակաս մտահոգված են սպասարկման ոլորտում։ Հայաստանի ռեստորանների միության նախագահ Աշոտ Բարսեղյանը, զուգահեռներ տանելով Ֆրանսիայի հետ, նշում է, որ նման սահմանափակումներով այդ երկիրը սպանում է իր ռեստորանային ոլորտը։ Եվ եթե մենք էլ ենք ուզում գնալ այդ ճանապարով և սպանել հյուրընկալության և հյուրասիրության ոլորտը, ապա առողջապահության նախարարությունը ճիշտ ճանապարի վրա է, նկատում է Աշոտ Բարսեղյանը։ Տնտեսական բլոկի պատասխանատուները, որոնք են Էկոնոմիկայի նախարարությունը, ՊԵԿ-ը և Ֆինանսների նախարարությունը, ոչ մի կերպ չեն արձագանքում այս որոշումներին։ Իրենց արձագանքը կարևոր է, քանի որ առողջապահության նախարարությունը, իրեն վերագրելով 4-րդ իշխանության դերակատարում, անհիմն վերագրելով 4-րդ իշխանության ֆունկցիաները, սկսել է ակտիվորեն խոչընդոտել հասարակական, տնտեսական և սոցիալական կյանքին։ Եթե մենք այնուամենայնիվ նպատակ չունենք սպանել փոքր և միջին բիզնեսի մի ամբողջ ոլորտ, որը 50,000 աշխատատեղ է ապահովում, ապա Բարսեղյանի խոսքով պետք է հասկանանք, որ QR կոդերի ներմուծումն առողջապահական ոլորտի հետ զրոյական կապ ունի։ Բացի այդ ամենից, տնտեսվարողին հայտնի չէ նաև, թե ինչ գործիք հակազմ է կիրառելու հրամանի կատարման համար։ Պարզ չէ, թե մնացած բոլոր սահմանափակումների հետ մեկտեղ, պարզ չէ, թե ինչ գործիք հակազմ է կիրառելու տնտեսվարողը և արդյոք տնտեսվարողը
իրեն ոչ բնորոշ ֆունկցիա պիտի իրականացնի ստուգող մարմնի։ Մենք ստուգենք ՊՇՌ տեստերը, ստուգենք QR կոդերը, ստուգենք մարդկանց տարիքը, ստուգենք մարդկանց անձնագրերը, ստուգենք իրենք ծխում են թե չեն ծխում։ Նայեք, սա տնտեսվարողի գործառույթ չէ եւ տնտեսվարողները այդ գործառույթը չեն իրականացնելու։ Իրավաբան Ռոբերտ Հայրապետյանն էլ տեղեկացնում է, որ սրճարաններ եւ այլ ժամանցի վայրեր QR-ով այցելելու պարտավորություն սահմանող որևէ իրավական ակտ այս պահին չկա։ Հետևաբար նման պահանջ ոչ ոք չի կարող առաջադրել։